pub, ինչի դուրս եկանք։ Բարի գնանք տուն։ Չէ միք, չեմ ուզում Ալատոտայի ներկայությամբ խոսենք։ Բելայի հետ կապված է։ Ես չէի խառնվի։ Քեզ էլ Բելային էլ լավ ճանաչելով կշարունակեի ձևացնել, որ ոչ մի բան չեմ նկատում։ Կսպասեի, որ ձեզանից մեկ առաջինը խոսեր, բայց հիմա տեսնում եմ, ոնց է Բելան տանջվում։ Այսինքն, ինչի նկատի ունես։ Միք, Բելան երբեք քեզ չի ասի ճիշտը, թե ինչ է իրականում զգում քո հանդեպ։ Ես հարգում եմ քո զգացմունքները, չեմ էլ կասկածում, որ դու լուրջ ես տրամադրված, բայց իմ համար ավելի կարևոր է, թե ինչ է զգում Բելան։ Բաբ, չես կարծում, որ հիմա շուտ այս ամեն ինչի մասին խոսելը։ Հակառակը, հիմա ճիշտ ժամանակն է Բելայի համար ամենածանր վիճակում Բելան սխալ որոշումներ չկայացնի, նրա համար, որ իր բնավորությամբ ինքը շուտ հարմարվող է։ Ես չեմ ուզում քեզ նեղացնեմ, ինձ էլ ճիշտ հասկացի։ Բաբա, չգիտեմ ինչն է քեզ ստիպել, որ սենց կարծիք կազմես իմ ու Բելայի հարաբերությունների մասին, բայց մեզ մոտ ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Արի ինքդ քեզ մի խափի միք, ես հիմա խոսում եմ ոչ միայն Բելայի աղբեր, չնայած այդ առաջնայինը, այլ խոսում եմ որպես քեզ հարազատ մարդ, որպես քեզ ընկեր։ Ես ուզում եմ երկուսդ էլ քայլանելուց առաջ հասկանաք, երկուսդ էլ նույն ուղղությամբ է գնում, թե չէ։ Բելան քեզ չի կարողանում մերժել, որովհետև մտածում է ինքը պարտավոր է քո հետ լինել։ Այդ երջանկություն ոչ քեզ, ոչ էլ Բելան չի բերի։ Միք, ես խնդրում եմ քեզ մի արա բաներ, որոնք կազդեն Բելայի որոշումների վրա։ Բաբա, ես խնդրում եմ որպես աղբեր քեզ, թող Բելան հասկանա, թե ինչ է ուզում։ Տոշ, նեղում է շատ, որ քեզ ավալորդ պատմությունների մեջ քաշեցի։ Չէ, նորմալ է, կարևորն է, որ դու դրանցից կայանաս հեռու մնաս, ես չեմ վախենում ոչ մի բանից։ Ամեն ինչ այդքան հեշտ չի, չգիտեմ։ Նարեկ, քեզ այն շատ բան է կախված, իրանք կարան գան, չգիտեմ, քեզ վախացնեն, բայց իրանք այնքան թափ չունեն, որ դու իրանց մոտ գլուխ կախես ու կախվածության մեջ լինես։ Տոշ, հասկանում ես, երբ որ իրանք արդեն քո անունը գիտեն, քո մասին ամեն ինչ գիտեն, իրանցից ազատվել այդքան էլ հեշտ չի, ասեմ ավելին, դժվար է։ Ինչ ա մտածում ես, էլի կգան հետևից հետ։ Ես իմ մասին չեմ մտածում, ես գիտեմ իրանց ինչ կասեմ, որ գնան, բայց քո մասին, չգիտեմ։ Իմ մասին մի մտածի, նորմալ է, ինչ պտելնի շարջատես անգամ էլ ես դետ ուտեմ, կդիմանամ։ Իրանք ուղակի տղեկ չեն, իրանք շատ վտանգավոր մարդիկ են ու ուղակի ծեծով դժվար թե վերջացնենք։ Նարեկ, մի մոռացի, որ մենք գիշերթիկում ենք ապրում, ոնտեղ մեզ վնասելը համարյա թե անհնար է, մենք լրիվ ուրիշ մոլորակում ենք ապրում։ Դե հա, երկու շաբթի ուրբաթ, չեմ վնասի, բայց իրանց շաբաթ կիրակին լրիվ հերիքա, որ մեզ գետն տակից է պես լինի գտնեն ու վնասեն։ Արի վատից չխոսանք, երբ որ գտնեն այդ ժամանակ կհասկանանք ինչ կանենք։ Հիմա ամենակարևոր բանը այդ էն ա, որ դու դուրս գաս այդ կեղտոտ խաղերից։ Էստոր, ես լավ ընկեր ձեռք բերեցի, Տոշ, պարտական եմ քեզ։ Տնորենի մոտ տնորենի հետ կխոսաս, իրան ամեն ինչ կպատմես, թող իրանք էլ հեռախոսը վերցնեն, իրանց մոտ պահեն։ Ոչինչ, որ ուզենա քեզ զանգի, կմոտենա, կխնդրի, կտան, կզանգի քեզ, հասկացանք իրար։ Մարա ջան, խնդրում եմ, բարերով ասա, հասկացանք թե չէ։ Հասկացա, Կարեն։ Ապրես։
Ելել ես ինչ ես անում։ Դե մտածեցի ավելի ճիշտ կլինի հենց վաղվանից էլ գնանք դպրոց։ Տանը մնալով ավելի լավ չենք լինելու։ Բաբ, այս տունը ոչ մի լավ հիշողություն էլ չի արթնացնում։ Ուզում եմ այստեղից փախչեմ ու էլ հետ չգամ։ Այս կիսականց սենյակները, կիսայրված պատերը ճնշում են։ Տպավորությունը, եթե մի քայլ անենք, տունը կփլվի։ Մեր կյանքի նման։ Բաբ, ես վախենում եմ, չեմ ուզում էլ այստեղ մնամ։ Հա, ես էլ եմ ուզում գնանք գիշերօթիկ։ Տան հետ կապված էլ խոսել եմ Միքոյի հետ, ասել է կօգնի կվաճառենք։ Բայց մենք իրանց տանն էլ չենք ապրի, հետ ես հաստատ եմ որոշել։ Ես կաշխատեմ, մենք տուն կվարձենք։ Իսկ եթե մենք խնամակալ չունենանք։ Ես ուզում եմ դա իրանց որոշումը լինի, իսկ մենք մերժենք։ Չենք ալենք որպես պայման ու պարտավորված ինչ-որ բաների հարմարվենք։ Հասկանում ես ինձ, Բելա։ Ես Սալատոտայի հետ էլ կխոսեմ, կասեմ, որ ուզում ենք առանձին ապրել։ Տուն ենք փնտրում։ Միքոյի հետ էլ կխոսեմ։ Բել, ես երբեք չեմ ուրանա ու չեմ ուրանա այն, ինչ արել են իրանք մեր համար։ Բայց ես ուզում եմ մենք ինքնուրույն ապրենք, ինքնուրույն լուծենք մեր խնդիրները։ Մենք երեխա չենք, որ իրանք մեզ պահեն, Բել։ Ես չեմ ուզում պարտավորված լինենք ինչ-որ բաների համար։ Հիմա կարող է քեզ թվայես անշնորհակալ եմ, բայց այդպես չի։ Բել, ես ուղղակի ուզում եմ մենք իրար հետ ապրենք ու պայքարենք։ Ոչ թե նստենք ու սպասենք, որ անընդհատ ինչ-որ մեկը մեզ պետքա փրկի։ Շենք ենքոմ արդեն մեր տուննա։ Կամ հետդ։ Չէ, նորմալ է, կգնամ։ Դժվար է սրվա դասից հետո, դրանք մեր շենքի մոտ ինձ սպասեն։ Դրաման ես տեղս հետո հետ կգնամ։ Բայց մնալու տեղ ունես, չէ։ Հա, հանգիստ տեղի։ Ապրեց հետ սրվա համար տոշ։ Ինքերս համար կյանքս էլ կտամ։ Չես պատկերացնի, ոնց կուզենայի հիմա ներս մտնել ու առաջվա նման քեզ բարի գիշեր մաղթել, չամաչելով նայել դեմքիդ։ Բայց ես մի ճանապարհ եմ ընտրել, որտեղից էլ հետադարձ չկա։ Ես թակարդի մեջ եմ ինգա ու ելք չկա։ Ես ինքս ինձ այնքան չեմ սիրում, ես այդքան էլ համարձակ չեմ, որ ելքեր փնտրեմ։ Կներես ինձ, բալես, կներես։
Ես գիտեմ, որ մի օր դու առաջվա նման ներս կգաս, մամ, կգրկես ինձ ու ես հաջորդ օրվա համար չեմ վախենա։ Ես չեմ վախենա արթնանալ ու տեսնել, որ այդ մարդը մեր տանն է։ Չեմ վախենա քեզ տանը մենակ թողնեմ, մամ։ Ես հավատում եմ, որ դու մի օր առաջվա նման ներս կգաս։ Ասին հեղացած չեմ, հաստատ կխափեմ։ Բայց եթե ուզում ես փրկես մեր հարաբերությունները, զանգի, երբ հարմար լինի։ Սպասելու եմ։ Լուսե ջան, ի՞նչ եք հատես սիրում։ Ասա գնամ բերեմ այդ գիրքը կարդամ քո համար։ Գիր Աշխեն, մեր տանը մենք մի հատ գիրք ունենք։ Հեղինակը չեմ հիշում, բայց Էլինան միշտ մի փոքր հատված էր կարդում այդ գրքից։ Այդ գիրքը արևի ու հիվանդ աղջկա մասին էր։ Մամայիս էլ միշտ տիպում էի, որ կարդար։ Կկարդակ այդ գիրքը։ Լուսե, բայց դա շատ տխուր պատմություն է։ Գիր Աշխեն, շատ եմ խնդրում էլի։ Բայց ես չեմ ուզում, որ դու տխրես։ Ճիշտ է, այդ պատմությունը տխուր է, բայց որ այդ կարդում եմ, մամայիս եմ հիշում։ Գնամ բերեմ կարդա։ Հա։ Աղջիկս հիվանդ էր, բժիշկը եկավ, իջավ մեր բնակարանը, նա տխուր էր։ Ինչու, հիշում եմ, նա չեր սիրում ներքևի հարկերը։ Ու այն օրը գնացի արև փնտրելու, գնացի շատ հեռու քաղաքի ծայրը ու գտա արև կողմի բնակարան։ Սիրուն կակաչներ, արևի զավակներ, ավելի լավ չէր լինի ձեզ մոտ բերեին ոսկեծամիկ աղջկան, դուք նրան կզուգեիք կարմիր ու կանաչ։ Գիտեմ, դուք նրան հաց չեիք տա, դուք սնվում եք վաղորդյան ցողով։ Լսեք, ես դեռ չեմ վերջացրել։ Մյուս առավոտ պիտի տանեի աղջկաս արևի տուն, բայց երբ լուսացավ, նա ինձ կանչեց, ձեռքս բռնեց ու փակեց աչքերը։ Հետո եկան մարդիկ ու տարան նրան։ Ու երբ ոսկեծամիկ աղջիկս հեռացավ մեզնից, ես դարձա արևի հիվանդ։ Ես գնում էի նստում փոքրիկ գերեզմանի մոտ ու սպասում արևածագին։ Ու մի օր էլ դիմեցի արևին։ Հզոր արև, մի մեծ գանգատ ունեմ քեզնից։ Ինչու դու մի շող քնայեցիր իմ աղջկան։ Ինչու սպանեցիր ու տարար նրան։ Նա տխրեց ու մտնեց։ Գնա հայտնիր աշխարհին։ Ասա վերևի հարկը արևի շողքերը խլեց, ստվեց ձգեց ներքև ու սպանեց այն ոսկեհեր աղջկան։ Thank you.
Կա կարծիք, որ մարդիկ, ովքեր ցավ չեն զգացել, չեն կարողանում ճանաչել երջանկությունը։ Հասկանում եմ, որ կյանքը չի կարող բաղկացած լինել միայն ուրախ պահերից։ Ու նաև գիտակցում եմ, որ առանց ցավի այդ ուրախ պահերը անարժեք կդառնան։ Բայց ես չեմ ուզում իմ երջանկությունը այս գինն ունենա։ Ես հրաժարվում եմ հարմարվել այս ցավին հանուն հետոյի։ Ես կուզեի ապրել հիմա, այստեղ։ Ես կուզեի երջանիկ լինել այս վայրկյանին, այն մարդկանց կողքին, ովքեր թանկ են, այն մարդկանց հետ, ում ամենաշատ եմ սիրում։ Երանի մեզ ոչ թե սխալներն ուղղելու հնարավորություն տրվեր, այլ մենք կարողանայինք այդ սխալները ջնջել։ Համակարգ չի նման։ Երանի կարողանայինք ընտրել, որ հիշողություններն եք ուզում պահել, իսկ որոնք մոռանալ։ Երանի կարողանայինք պահարանի նման կարգի բերել մեր կյանքը, հանել ու թափել ոչ պետքական բաները, ու ոչ թե մենք պատկանեինք սրտին, այլ սիրտը մեզ պատկաներ, ու երբ պետք լիներ կարողանայինք խաբել նրան։ Երբ մեզ ցավ են տալիս, ինչի՞ չեն հարցնում չափաբաժինը։ Չեն հարցնում, որքան ենք մենք ուժեղ ու կդիմանանք արդյոք։ Զոնձոր երկար եմ, հա, սպասում։ Գնացենք մառա։ Արի ինգա։ Առհասարակ, ինչի ոչ ոք մեզ չի հարցնում, ինչ ենք մենք ուզում։ Ինչ ենք պատրաստանել մեր ուսերին, իսկ ինչին չենք կարող դիմանալ։ Արդար չի։ Կերոշխեն կրինի չմտնենք։ Լուսե ջան, քաղցրես, ես էլի եմ գալու քեզ մոտ, անպայման գալու եմ, լսում ես ինձ, Լուսե։ Պայուսակը թաքի։ Ես էլ են մատիտներնա, երբ ուզես կնկարես, վերցրու։ Լուսե, սիրունս, ես էլի եմ գալու։ Գնանք, հա։ Արի, արի քաղցրես։ Ներս եկեք։ Տիկի Սահակյան, մերի հույս ունեմ երեխաները բոլորը ներկայ են և որևէ խնդիր չունենք։ Ես չէի ուզենա ձեզ հիասթափեցնել, բայց Անտոնը այսօր դպրոց չի եկել։
Մտածեցի չեք գա։ Արդեն պլանավորել էի, թե ոնց եմ փախնել դպրոցից։ Ես էլ Բելան էլ տունը արդեն մենակությունից ցնվում ենք։ Որոշեցինք սենց ավելի ճիշտ կլինի։ Մի րոպե, բայց մի քանի տանը չեք մնացել։ Չէ, մեր տանն ենք եղել։ Սենց ավելի ճիշտ ասար։ Ինչ որ բան է եղել։ Տիկոյի պապան էր եկել։ Չեմ ասրել քեզ պատմեմ։ Որ Տիկոյի։ Այն որ գլխից սարքեց։ Հա։ Եկել էր գործեր առաջարկում։ Բաբա, մենակ չասես համաձայնվել ես։ Դեռ չէ, բայց պատրաստվում եմ։ Բաբա, դու գիժես։ Սար հիմա ինձ գործ ա պետք, որ համ ինձ, համ էլ Բելային պահեմ։ Բաբա, կգնաս, դպրոցը կավարտես, կաշխատես, կպահես։ Հա, էլի կաշխատեմ, բայց արդեն շատ ուշ ա, պետք ա մի ձև պահեմ, չէ։ Էլի ինչ որ բան եղել ա։ Հիմա նենց հասասվել, որ ես էլ Բելան էլ պետք ա կախում ունենանք մի քոյց ու Ալատոտայից։ Բայց այդ մարդիկ իր սրտը ձեզ օգնում են, ինչ որ բան են ասել, բաբա։ Հա, հասկանում եմ, որ իր սրտը օգնում են, բայց այդ օգնությունը հետո Բելային ա խանգարելու։ Այսինքն։ Սար, մի քոն Բելային ա սիրում։ Ու ես չեմ ուզում հետագայում Բելան իր զգացմունքները փոխի ինչ-որ բանի համար։ Իմ քրոջ երջանկությունը իմ համար ամենակարևորն է։ Հասկանում եմ, բայց արի քայլ ենք արդեն։ Բայց լավ է, արի։ Բարի Լույս։ Բարի Լույս, մամ։ Բարի Լույս, Ազատ։ Ես քեզ ներքևում կսպասեմ, լավ։ Չես նախաճաշելու։ Չէ, շտապում եմ, պիտի աշխատանքի գնամ։ Դեռ Լևոնին պետք է դասի հասցնեմ։ Պապ, լավ էլի, միասին հասկուտենք ու կգնանք։ Դուք էլ ես քեզ ներքևում կսպասեմ, լավ։ Հեսա պատրաստ եմ, կեր, նոր գնամ։ Չեմ ուզում, մամ, պապան ինձ ներքևում սպասում է։ Առանց հաց ուտելու ոչ մի տեղ չես գնալու։ Լևոն, հետ արի։ Ես կօգնեմ կուտես, մամ ջան։ Ալո։ Բարև ձեզ։ Սերգեյի հետ եմ խոսում։ Հա։ Գիշերօթիկ դպրոցի տնօրենն է, Սահակյանը։ Ինչ որ բան ա պատահել, հա։ Այո, Անտոնը այսօր դասի չի եկել։ Ինչ է պատահել։ Ինչու երեխային դպրոց չեք ուղարկել։ Երկու շաբթի է, բոլորը դասի են եկել, բացի Անտոնից։ Ինչ խնդիր կա։ Չեք լսում։ Ալո։ Գիտես չէ, տատիկը հենց իմ ուզածս գիրքն է տվել, քսեսով շատ-շատ ապրի։ Նանը, հելը դուր տենա մեջ նորմալ աֆորիզմներ կա, սթորի անեմ։ Բարի Լույս, երեխեք։ Բել,
չես պատկերացնի ինչ ուրախ եմ, որ եկել ես։ Լավ արեցիր, որ եկար։ Մնալու էր տունը, ավելի շատ լացեիր։ Բել, հասկանում եմ ինչ դժվար քո համար։ Ու եթե ինչ-որ մեկն էլ քեզ ասի, այս ցավը ժամանակի ընթացքում բթանալու է, չհավատաս։ Ավելի լավ չի լինում։ Ու այս ցավը միշտ լինելու է։ Ես չեմ ուզում, որ ինքդ քեզ խափես։ Բայց ամեն դեպքում կյանք շարունակվում է, բել։ Ու մեկը հենց նրա համար, որ մամատ ու պապատ վերևից իրենց լավ զգան, հա? Ու բել դու էլ շարունակ է ապրել։ Մտածում ես Բելյան իրան պարտավորված կզգա։ Հա, կա տենց բան։ Սար, ես մի քոյ դեմ ոչ մի բան չունեմ։ Ես մի քոյցել Ալատոտայցել շնորհակալ եմ ու շնորհակալ կլինեմ ամբողջ կյանքում։ Ալատոտան ուզում է իմ ու Բելայի խնամակալը լինի։ Եթե հասկանում ես ինչ մեզ բանը, մեզ մանկատուն չեն տանի։ Բայց մի քոն իրան սխալ է պահում։ Չեմ ասում առիթից օգտվում ա, բայց իրան նենց ա պահում, ոնց որ Բելայի նշանածը լինի։ Հա, ես էլ եմ զգացել։ Այ, դու էլ ես զգացել, բայց ես էլ մի բան հասկացել եմ, որ Բելան չի սիրում Միքոյին։ Ինչ ասեմ, դե գնա խոսա Միքոյի հետ։ Արդեն խոսել եմ, բայց վստահ եմ, որ ինձ սխալ հասկացավ։ Չգիտեմ, բաբ, չգիտեմ։ Շատ բարդ իրավիճակա, շատ։ Դրա համար եմ ասում, աշխատեմ, որ անկախ լինենք։ Ես ու Բելան ինչքան անկախ եղանք, այդքան Բելան իրան վստահ կզգա։ Հալո։ Տոշի քերինա, խոսում ենք, անջատվեց։ Այո, ես ձեզ դրանից հետո զանգեցի, բայց դուք չպատասխանեցիք։ Տոշը տուն չի եկել։ Ո՞նց թե տուն չի եկել։ Իսկ որտեղ է եղել։ Ես եկել եմ գիշերօթիկ, բայց ինքը ինձ հետ չի եկել։ Ձեզ տեսել են, որ դուք գիշերօթիկի բակում եք եղել, հետո Անտոնը դպրոց չի վերադարձել։ Ինչ է պատահել։ Հա, բայց ասում եմ, ինձ հետ չի եկել ու տուն էլ չի եկել հիմա։ Այսինքն նշանակում է երեխան շաբաթ կիրակի օրերին դրսում է եղել։ Խնդրում եմ հենց հիմա գաք դպրոց։ Հենց հիմա։
Լավ, կգամ։ Չեմ հասկանում էր ինչ ա կատարվում։ Բարի օր, տղեկ։ Բարի օր։ Բարի օր։ Պապ, ցավակցում եմ։ Կներես, չստացվեց գալս։ Ապրես շատ, նարեկ։ Տղեկ, տոշին տեսել եք, եկել ա։ Չէ, չի եկել։ Ամենայն դեպս ես չեմ տեսել։ Ինչ ես արցնում, ու բան չի եղել։ Չէ, դե ոչ մի բան չի եղել, ուղղակի հետը կարևոր բան ունեի խոսալու։ Դե երևի քերու տանն ա ու Սահակյանն էլ տեղ եկա։ Դե չէ, արդեն շուխուր էին արել։ Երևի։ Դե ես գնամ, չխանգարեմ ձեզ։ Բարյախորշակ։ Համենայն դեպս կարող ա զանգենք տոշին։ Բան եղած չլինի։ Զանգի։ Նայի հա։ Մի երկու օր իրար չեն տեսել, արդեն կարոտել եմ։ Ընկեր Սահակյան, խնդրում եմ մի անգամ էլ զանգեք էլի։ Արդեն հազար անգամ զանգել եմ Աշխեն։ Սկսում եմ անհանգստանալ։ Ընկեր Սահակյան, Քերին ասաց կգա, բայց տենց էլ չեկավ։ Չէ, Քերուն սպասել է անիմաստ է, ճիշտ կլինի ոստիկանությանը դիմենք։ Ոչ մի ոստիկանություն, Աշխեն։ Վերջին շրջանում մեր դպրոցում անընդհատ ոստիկաններ են գալիս։ Իսկ եթե մի բան եղած լինի, այդ երեխան երկու օր ա տուն չի գնում, ընկեր Սահակյան։ Մերի, ես քեզ զգուշացրել էի, չէ՞, որ զանգես ծնողներին, ճշտես, երեխաները տուն հասել են, չեն հասել։ Ընկեր Սահակյան, ախր ես տեսա, որ Անտոնն ու Քերին կանգնած իրար հետ խոսում են։ Հետո նկատեցի, որ երկուսն էլ չկան։ Դե մտածեցի, երևի տուն են գնացել։ Ալո։ Հասցենք, ասեք, խնդրում եմ։ Շնորհակալություն, ես հիմա իմ աշխատակիցներից մեկին կուղարկեմ։ Անտոնը հիվանդանոցում է։ Ո՞նց։ Ինչ է եղել, ընկեր Սահակյան։ Ծեծել են երեխային։ Ինչ ես անում այստեղ, դու պիտե հիմա դասի լինեիր։ Ես ամեն ինչ լսել եմ տոշի մասին։ Էլինա, հենց հիմա դասարան գնա ու ոչ մեկին ոչ մի բան չասես։ Ոնց հա տոշ ընկեր Աշխեն։ Էլինա ջան, ոնց տեսնում ես, նոր եմ պատրաստվում գնամ հիվանդանոց, բայց հավատա, ամեն ինչ լավ կլինի, դու մի անհանգստացի։ Էլինա, դասի գնա։ Ես գիտեմ ով ա դա արել։ Օ՜, Քերին։ Ինչ։ Քերինը ծեծել տոշին։ Քերինը սպանել է տոշի հորը։ Ինչ ես խոսում, Էլինա։ Հա, ընկեր Աշխեն, տոշն է ինձ պատմել։ Տոշի աչքի առաջ Քերին սպանել է հորը։ Ու հիմա էլ ուզում է տոշին վնասի։